Արդյոք սա խաղաղության ինստիտուցիոնալացման դրսևորում է Ալիևի հայտարարությունը։ Ոչ, սա ավելի շատ պրոպագանդիստական հնարք է, որով միջազգային բարենպաստ իմիջ է փորձում Ալիևը ձևավորել, Զանգեզուրի միջանցքի իր օրակարգին միջազգային լեգիտիմություն հաղորդելու նպատակով։ Իհարկե, դրական է այն, որ տարանցման սահմանափակումները հանվում են։ Դա դրական է։ Բայց ինչպես պետք է բայց դա բայց դա ապաշրջափակում չի նշանակում, քանի դեռ սահմանային վերահսկողության, մաքսային կանոնների եւ անվտանգության երաշխիքների մասին գրավոր համաձայնություններ չկան։ Սա ինքնին հասկանալի է։ Սա մեկ։ Երկրորդը, արդյոք չկա վտանգ, որ այս խոսույթը Ալիևը գեներացնում է եւ միանգամից Փաշինյանենք սա վերցնում են մեկ պարզ նպատակով կամ երկու նպատակ են սպասարկում։ Նախ սա նախընտրական շատ գեղեցիկ պաս է Նիկոլ Փաշինյանին Ալիևի կողմից, որպեսզի հերթական ապրանքը վաճառվի հայ ժողովրդին։